Առաջինից երկրորդ ընթերցում կատարվել են որոշակի փոփոխություններ, հիմնականում խմբագրական բնույթի եւ մի կարեւոր փոփոխություն, որի մասին էլի պարոն Մանուկյանը խոսեց, այդ ծանուցման համակարգին էր վերաբերում, ես հիշեցնեմ խոսքի ինչի մասին է։ Նախատեսում էր, որ այն դեպքում, երբ որ Մաքսային Մարմինը չի կարողանում, այսպես ասենք, հասնել իրավախախտում կատարած անձին եւ նրան պատճառ ծանուցել, ապա առաջարկվել էր դրույթ, որի համաձայն, եթե գործատուն ծանուցում է, համարվում է, որ այդ մարդը նույնպես ծանուցված է, մենք առաջարկել ենք այդ դրույթը փոխել, որտեվ ծանուցելը դա պետության պարտականություն է, ոչ թե գործատուի, եւ շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր գործընկերներին առաջարկը ընդունելու համար, եւ հիմա, ինչպես պարոն Մանուկյանը ներկայացրեց, կգործի հետեւյալ սկզբունքը. Երբ կլինի ես եմ նույնականացման համակարգը, այսինքն դա ամբողջությամբ արդեն կաշխատի, ծանոցումները կլինեն դրա միջոցով, իսկ քանի դեռ չկա, մեծ հաշվով ոչինչ չի փոխվի այն կարգի մեջ, որը այսօր գործում է։ Այսքանը, շնորհակալություն, կոչեմ անում կողմ քվեարկել։ Շնորհակալություն, մտքերի փոխանակության համար հերթագրում։ Հայտագրված պատգամավորներ չկան, եզրափակիչ ելույթ պարոն Թունյան, պարոն Մանուկյան չեք ունենա, հարցի քննարկումն ավարտվեց, քննարկում ենք մեր վերջին նախագիծը օրակարգի։ Կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացում եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Արթուր Մանուկյան, համեցեք։ Հակալություն, ազգային ժողովի նախագահություն մեծարգող, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկման ենք ներկայացնում հարկային օրենսգրքում լրացում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ։ Ինչ ենք կարգավորում այս նախագծով։ Առաջինը, սահմանում ենք լիազորող նորմ, որպեսզի կառավարությունը հնարավորություն ունենա սահմանել հարկային վարչարության աջակցելու առումով աջակցման ծրագրեր, դրանց իրականացման կարգ և ժամկետները, որի նպատակն է հանրային հսկողության մեխանիզմների ամրապնդումը։ Երկրորդ, առաջարկում ենք ուրեմն փոխել հարկային պարտավորությունները սահմանված ժամկետից ուշ վճարելու համար սահմանված տուժի չափը, որը դեռևս 2020 թվականից սահմանվել էր 0.04% չափով յուրաքանչյուր ժամկետան ծորովա համար, առաջարկում ենք սահմանել հետ բերել նախակովիդյան ժամանակաշրջանի համար սահմանված տուժի դրույքաչափը, այնը 0.75% յուրաքանչյուր ժամկետան համար, եւ մի փոքր կարգավորում ստուգումների ընթացքում չլաս հաշվարկների ներկայացման առումով նույն կարգավորումը տարածել նաեւ ուսումնասիրությունների դեպքում։ Առաջարկներ չեն ստացել, նախագիծը քննարկվել է, փոփոխություններ չեն առաջարկվել նախագծում, քննարկվել է գլխադասային հանձնաժողովում, ստացել է դրական եզրակացություն, խնդրում եմ պատեպահի կողմ քվեարկել նախագծի շնորհակալություն։